Նոյեմբերի 16, 2021 թվական, կեսգիշեր։ Աչքերս բացեցի մոմ, արում էր բոլորոնը։ Գյանջայի դիահերձարաններ։ Իշխանասարի 7 ժամյա արյունալի մարտերից հետո այնտեղ էին տարել զոհված հայ և ադրբեջանցի զինվորներին։ Անշնչացած մարմինների կողքին երկու հոգի շնչում էին։ Ենթասպա Արենը և իր զինվորը Արթուրը։ Մի քանի ժամ անց Արթուրը արնակամ լինելով մահացավ։ Արենին տեղափոխեցին Գյանջայի հիվանդանոց։ Ինքը մեր զոհված տղեկին բոլորին տեսել է։ Իր մի զոհված զինվորի մոտ է ընկել։ Այսինքն երկուսին մի տեղ են ոնց որ տարել, թենց թողել են։ Արենը ծանր վիրավորվել էր ոտքից, վնասվածք ուներ նաև գլխի շրջանում։ Անգիտակից էր, իբրև դիակ, թշնամին տարել է, բուժել ու 10 օր գերի պահել։ Երբ որ ոտքը արդեն վիրավոր ա եղել, իրան շրջափակման մեջ ենք ցե, ինքը ուզեցել ա, որ իրան պայթեցնի նռնակով։ Պայթեցնի այդքան ադրբեջանցիներին էլ հետը։ Ասում ա, երբ որ արդեն մատս տարա, որ ես գոտի վրա ինչ որ նռնակա ունեցե, տարա, որ քաշեմ այդ կալցոն, հետևից ինչ-որ մեկը նկատել ա, որ ինքը ուզում ա քաշի, ու այդ ավտոմատի այդ հպոչով խփել էին գլխին, 5 կար էր դրված գլխի վրա, ձև անգիտակից վիճակով քաշտալով իրան տարել են։ Արենին նախ վիրահատել են Գանձակի, հետո Բաքվի հիվանդանոցում, նոյեմբերի 26-ին Մուրադովի ինքնաթիռով ուղարկել Հայաստան։ Ադրբեջանում Արենին պահել են քաղաքացիական հիվանդանոցում, իհարկե երկու ոստիկանի հսկողության տակ։ Ինքը որ պատմում ա, թե այնտեղ ամեն ինչը, ես զարմացած եմ մնում ուղղակի, չգիտեմ, որ ոնց կարելի, այլ մարդ իր հայրենիքում էլ չի տեսնում։ Իր կյանքը թշնամին փրկել ա, որպես մարտնչած զինվորականի։ Կինն ասում է, հավանաբար հենց որպես մարտնչած զինվորականի էլ Արենին կալանավորել են Հայաստանում։ Հիմա նա հայրենիքի բանտերից մեկում է։ Ռազմական ոստիկանությունը լցվել ա տուն, ինչ որ մեկ իրան հարց ա տալիս, ասում ա, քեզով ա ասե, դու բոյտ աս, ինչի ես կռվե։ Արենն է պատասխանել, բա ինչ պետք ա անեի, երբ որ թուրքը մոտիկանում ա, ես արդեն գիտեմ ինչ նպատակով ա մոտիկանում, ես ինչի պետք ա չկռվեի։ Ես չեմ մոռանա երեխու արցունքները, թաքուն պարկել էր այստեղ, մեկ էլ մեզ թված քնել են, այն տեսնեմ լաց է լինում, ասում եմ, ինչ ես լալիս, Յանա ջան, պապան հետ կգաս, պապաս չի գա, ու չի գա պապան։ Բաքվից վերադառնալուց հետո 10 օր հոսպիտալում է մնացել Արենը, 1 ժամ տանը։ Վտանգավոր հանցագործի նման տարան, ասում է մայրը։ 28-ամյա ենթասպան մասնակցել է ապրիլյանին, Տավուշյան մարտերին, 44-օրյա պատերազմի ժամանակ 1 օր անգամ դիրքերից չի իջել։ Պատերազմից հետո էլ 1 սև լճում էր, 1 իշխանասարում, պատմում են հարազատները։ Շատ դաժան է ծնողի համար, որ ինքը տեսնիք իր հայրենասեր երեխին, իր զավակին այս ձևով ար համար են, համ ծնողին, համ իր դիրավոր տղեն։ Հնչական կոմիտեն դիրքի ավակ Արեն Արամյանին մեղադրում է նահանջի հրաման տալու համար։ Փաստաբանը 6 հատ օրանոց գործը ուսումնասիրել ու ասում եմ, աբսուրդից ու անարդարությունից քունը կորցրել է։ Հրամանատարությունը միջնորդագիր է գրում, որպիսի Արամյանի ներկայացնեն պետական պարգևի, բայց հակստացում է, որ ձերբակալվում և կալանավորվում է։ Փաստաբանը դատարան է ներկայացրել ձայնագրություն, որտեղ Արեն Արամյանը խոսում է թիկունքում գտնվող իր վերադասի հետ, ասում, որ շրջափակման մեջ են, օգնություն է պետք։ Օգնությունն այդպես էլ չի հասնում։ Պաստաբանի խոսքով ձայնագրությունում պարզ լսելի է, որ Արամյանը նահանջի հրաման չի տալիս, հակառակը մինչև վերջին փամփուշտը կռվում են։ Մերոնք 24 հոգի միայն հրաձգային զինատեսակներով, թշնամու մի քանի 100 հոգանոց ստորաբաժանումը կրակ է վարում նաև հրետանային զինատեսակներից։ Ինքը բարոյապես վիրավորված է, քանի որ ինքը պաշտպանել է իր հայրենիքի սահմանները, ու դրա համար այսօր մեղադրում են իրեն։ Ես կարճ ասեմ, Արեն Արամյանին մեղադրվում է այն բանի համար, որ չի զոհվել։
Փաստաբանը զարմանում է, ինչ նահանջի հրաման, երբ երկու օր մերոնք շրջափակման մեջ էին, այսինքն ինչպես առաջ գնալիս, այնպես էլ նահանջելիս հանդիպելու էին թշնամուն։ Ինքը նահանջ հրաման չի տվել։ Ընդհակառակը ինքը ազնագազմից պահանջում է, որ մոտենան իրը։ Այսինքն այսօր սահման պահելը, հայրենիքը պաշտպանելը կոչվում է հանցագործություն։ Թուրքի դեմ պայքարած զինվորը ուրեմն հանցագործ է։ Մենք վստահ ենք, որ իր արածը պետք է արժանգում գնահատվի։ Գնահատվեց, ասում է մայրն ու ցույց տալիս տղայի նկարները։ Արմավիր քրեակատարողականում Արենը հիմա ընդհանրապես չի կարողանում շարժել ոտքը։ Առաջ օգնությունով ինք եկելը։ Ես չեմ տեսի իր հանդ, կա ոտքը, գլուխը կարերը կարած, ամեն ինչը սափրված, տեսքը նորմալ, բայց հիմա ինքը, չգիտեմ, սարսափի մեջ է։ Ընդեղից ընդեղ են տանում, ընդեղից այդ ան շարժ ոտքով։ Ես ինձ այնքան պատ եմ զգում, նույնիսկ այն որ լսում եմ, որ Ադրբեջանի նախագահը պարսից ծաղում այլ է մեր բոլորի վրա, որ ես իրանց գերիներին հետ եմ ուղարկում, իրանք Հայաստանում դատում են, խոշտանգում են։ Բանտումը ժամ առ ժամ է վատանում, ենթասպա Արամյանի առողջական վիճակը, ասում են հարազատները, ըստ նրանց բժիշկներն ահազանգում են, ոտքը անթամահատելու վտանգ կա։ Թե անհապաղ միջամտությունը չունենեմ, բժիշկը բանավոր Արամյանին հայտել է, որ ոտքը կամպուտացնեմ։ Դժոխքը չի ավարտվում։ Այնքան սարսափ է, ես դեռ չեմ ուզում լսել, բաբան մեջը չկա։ Քնչական կոմիտեն և դատախազությունը ձեռն պահ են մնում Արենի գործի վերաբերյալ որևէ մեկնաբանություն տալուց, ասում են նուրբ թեմա է։ Գայանե Բալայան, Վաչե Մատինյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր Կիրակի։